Հոյրաբյուրոյի անդամ Եվրանեստում Հայաստանյան պատվիրակության ղեկավար Վահան Հովանիսյանը ելույթ է ունեցել Իսպանիայի խորհրդարանում եւ ներկայացրել Ղարաբաղյան հակամարտությունը։ Նա նշել է, որ ուղիղ 25 տարի առաջ 1988-ին ինքը կանգնած Երևանում անցկացվող հանրաքվեի մասնակիցների կողքին հպարտ էր, որ իր հայրենակիցները, հայերը, խիզախորեն կանգնեցին խորհրդային միության ճնշող մեքենայի դեմ ու պաշտպանեցին ազգային արժանապատվությունը եւ մարդու իրավունքները Լեռնային Ղարաբաղում։ Նա ընդգծել է, որ Ղարաբաղի եւ Ադրբեջանի միջև քաղաքական հակամարտությունը սկսվել է դեռ 118 թվականին, երբ Ադրբեջան կոչվող երկիր հայտնվեց Քարտեզին։ Դա այն ժամանակ էր, երբ հայ ժողովուրդը թուլացել էր Օսմանյան Թուրքիայում իր նկատմամբ իրականացրած ցեղասպանությունից ու պատերազմից։ Կա մեկ առանձնահատկություն, որը Ղարաբաղը դարձնում է առավելարժանի ճանաչման եւ խաղաղ կյանքի համար. այն ժողովրդավար երկիր է։ Ի տարբերություն Ադրբեջանի նոր հաստատված էլիտայի, Արցախի իշխանությունը երբեք չի օգտագործել հակամարտության պատրվակը ժողովրդավարական բարեփոխումներ չկատարելու համար։ Դարպասները բաց են, բարի գալուստ Ղարաբաղ, ասել է Վահան Հովանիսյանը։